Ֆորտունայի ուղիղ եթերում շարունակում ենք ներկայացնել Վանաձորի օրվա տոնակատարություններ, այն բոլոր մանրամասները, թե ինչ է տեղի ունենում քաղաքում։ Նախ տեղեկացնեմ, որ վարչապետ Կարեն Կարապետյանը ժամանել է Վանաձոր, նա աշխատանքային այցով է այստեղ, գլխավոր նպատակն է շնորհավորել Վանաձորին ու վանաձորցիներին, նաև ներկա գտնվել մի շարք աշխատանքների իրականացման և տեղում հետևել, թե ինչ է կատարվում։ Ֆորտունայի լոռմարզային հեռուստաընկերության նկարահանող խմբերը ևս հետևում են վարչապետ Կարեն Կարապետյանի այցին, այժմ ուղիղ կապ ենք հաստատում Անահիտ Կարապետյանի հետ։ Անահիտ, ինչ նորություններ կարող ես հաղորդել վարչապետից, մինչ այժմ ինչ է տեղի ունեցել։ Կառավարության ղեկավարը, ինչպես տեսյակ ենք, եկել է որպես հյուր ծննդյան տարեդարձին նախ Հանրապետության երրորդ քաղաքի ծննդյան օրվա կապակցությամբ, հետո նաև առաջիկայում արվելիք աշխատանքներին տեղում ծանոթանալու նպատակով։ Վարչապետ Կարապետյանի առաջին կանգառը Ռաստանե Վաշմիր ընկերությունն էր, որտեղ, ինչպես գիտենք, կառուցվելու է երկու հզգացավալ գործարան, որտեղ բալոններ են արտադրվելու, և հենց այս ուղությամբ գործարանի հիմնարկեցողության ներկա եղավ կառավարության ղեկավարը, ՊԱՍ-ի գործընկերների հետ խոսակցության քննարկման ժամանակ, վստահեցնելով, որ ինչպես քաղաքային ու մարզային իշխանությունը, այնպես էլ պետական մակարդակով այդ ակցիան անպայման կլինի ի նպաստ ժողովրդի և նոր աշխատատեղերի հիմնման։ Դեռևս այսքանը, այդ պահին մենք վարչապետ Կարապետյանին սպասում ենք լորետիներին հայտնի Թթու ջրի տարածքում, որը նախատեսում է զբոսաշրջային կարևոր կառույցի վերածել սարքից։ Ահա, փաստորեն Վանաձորի օրը առանձնացավ նոր գործարանի բացման արարողությամբ, շնորհավորում ենք վանաձորցիներին, սա նոր աշխատատեղեր է ենթադրում։ Ես տեղեկացնեմ նաև, որ վարչապետ Կարեն Կարապետյանի այցի մանրամասները տեսանյութի տեսքով կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Տեղեկացնեմ նաև, որ տոնական միջոցառումները շարունակվում են, երկու միջոցառման հանգրվան դարձել է Վանաձորի կերպարվեստի թանգարանը։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Փափա Գալոյանին, գեղանկարիչ Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այս սեղմ գրաֆիկում ժամանակ գտաք մեզ համար, ես հասկանում եմ, որ շատ իսկապես կարևոր իրավիճակ է, նախ ձեր շնորհավորանքը Վանաձորին ու վանաձորցիներին։ Բնականաբար մեր սիրելի հարազատ քաղաքը, ուր էլ լինենք, ուր էլ գնանք, անմոռանալի է մեզ համար, ապրելով այս քաղաքում ամբողջ մանկություն, պատանեկություն, երիտասարություն և նաև մեր ամբողջ կյանքը, մենք սիրել ենք այս քաղաքը և բնականաբար միշտ այն բոլոր տոները, որ նվիրված են եղել մեր քաղաքին և մեր քաղաքում եղել են տոնակատարություններ, սրտանց շնորհավորել ենք բոլորին և այժմ նույնպես շնորհավորում են բոլորին։ Մեր քաղաքի տոնի կապակցությամբ ցանկանում եմ մարդկանց առողջություն, այն մի քիչ առաջ իմացա, որ գործարան է բացվել, դա ամենակարևոր բաներից մեկն է, որ մարդիկ ունենան աշխատատեղեր, որ չլքեն մեր հրաշք քաղաքը և կարոտով չմնան դրսում։ Շատ լավ, որպես գեղանկարիչ, արվեստի վաստակավոր ներկայացուցիչ վանաձորյան արվեստի, այդ որն եք համարում Վանաձորի գլխավոր առավելությունը։ Վանաձորը ընդհանրապես լոռին մի տեսակ ձգողական ուժ ունի, դա ես չգիտեմ, հողի ուժն է, թե ծննդավայրի ուժն է, ինչ-որ ձգողական ուժ ունի Վանաձորը, լեռներն են, վերջերս Վրաստանից մեզ մոտ հյուր ունեինք և նա ապշել էր լեռները այսքան մոտիկ և այդ օրն էլ բնականաբար ուրեմն ցուրտ օրերն են և ձյուներ եկել սարերում և ձյունը կար և կանաչը կար, շատ զարմացել էին և ընդհանրապես դրսից ինչքան հյուրեր ենք ունենում, զարմանքով են դիտում մեր քաղաքը, ինչ իմաստով բնական գեղեցկությունը և նաև ինչու՞ չէ, ժամանակին 60-ական, 50-ականների վերջին 60-ականներին արված ճարտարապետական մեր կոթողները, շենքերը, մեր հրապարակը շատ գեղեցիկ է ամեն ինչով։ Շատ լավ, ինչպես հարցազրույցի սկզբում նշեցի, ձեր փաստորեն կառույցը հանգրվան դարձավ երկու խոշորագույն միջոցառման համար, առաջինը Անատոլի Ավետյանի աշխատանքների ցուցահանդեսն էր և երկրորդը համերգային ծրագիր քեզ համար Վանաձոր, մանրամասն ենք խնդրում եմ։ Մեր ընկերներից Անատոլի Ավետյանի ցուցահանդեսն ենք բացել և Անատոլի Ավետյանը նաև լինելով մեր քաղաքի պատվավոր անդամ, այնպես արեցինք, որ ծուցահանդեսը լինի նաև քաղաքի
տոնի հետ կապված։ Ընդհանրապես միշտ քաղաքի տոնի հետ կապված մեր քաղաքի նկարիչների աշխատանքների ցուցանդեսներն ենք բացում, բայց այս անգամ հարգելով նաև մեր պատվավոր քաղաքացուն Անատոլի Ավետյանին, այնպես արեցինք, որ ցուցանդեսը տոլկի լինի նաև այս օրերին, եւ նաև զուգորդվեց ցուցանդեսը եւս մի լավ լուրով, որ վերջերս ուրեմն Անատոլի Ավետյանը ստացավ ժողովրդական նկարիչի բարձր կոչումը, որի համար շնորհավորել եմ, շնորհավորում ենք եւ շնորհավոր ենք մեր ընկերոջ։ Շատ լավ, եւ քեզ համար Վանաձոր, եւ ուրեմն Կերպարոյի Ստանգանի բակում տեղի ունենալու այսօր համերգ, ջազային համերգ է տեղի ունենալու, նաև էստրադային երգեր կլինեն այդտեղ, մեր քաղաքի ջազ նվագախումբը, կարծեմ կոչվում է տրիո, տրիո ջազ նվագախումբն է, տղաները, հետարքիր կլինի, բավականին հետարքիր ձևավորված է նաև բակը, Կերպարվեստի թանգարանի, ովքեր առաջին տանն են, հրավիրում ենք։ Հա, եւ իսկապես ժամանակ կա, չնայած ես քիչ առաջ մեր թղթակցի հետ էի զրուցում, ով այնտեղ է, փաստորեն միջոցառումը արդեն սկսվել է, եւ դրա համար էի ասում շնորհակալություն, որ այդ ամենը թողնելով կարողացրեք մեր տաղավար գալու ժամանակ գտնել։ Եվ փաստորեն խոսում ենք այսօր շատ գեղեցիկ բաների մասին, լավ բաների մասին, իրականում տոնը հենց դրան էլ տրամադրում է, բայց ըստ ցես, որ ի՞նչն է Վանաձորին պակասում այսօր։ Ինչ է պետք, որ քաղաքը ավելի լավը լինի։ Վանաձորին լավ կլինի առաջին հերթին աշխատատեղեր, որպեսզի քաղաքը ստիպված չլեկեն հեռանան, որպեսզի կարոտը սրտներում չապրեն հեռուներում։ Մենք շատ-շատ ուրեմն ընկերներ ունենք, բարեկամներ ունենք, հարազատներ ունենք, որոնք դրսում են, բայց ստիպված են նրանք դրսում, չկա աշխատատեղեր, առաջին հերթին սա կուզենայի։ Եվ երկրորդը, եւ ոչ թե երկրորդը ամենակարևորը, քաղաքը մեղավոր չի, մարդիկ շատ անգամ բորբոքված, ճղայնացած ինչ-ինչ բաներից ելնելով նաև մոռանում են, որ իրենք այդ քաղաքի տերն են, հարկավոր է քաղաքը տիրոջ աչքով նայել, չախտոտել քաղաքը, որովհետև ոչ թե մաքրուի այնտեղ, որտեղ մաքրում են, այլ մաքրուի այնտեղ, որտեղ չեն ախտոտում։ Չեն ախտոտում, այո։ Ինչ ունեք ավելացնելու։ Կուզենայի, որ հաջորդ տարիները մեր քաղաքի տոնի հետ կապված շատ ավելի բազմամարդ լիներ քաղաքը, բացականեր չունենայինք, եւ կուզենայի, որ ինչպես այսօր եղանակը բարեհաճեր մեր նկատմամբ նաեւ մյուս տարիներին, կյանքը եւ նրա մեջ մտնող նաեւ եղանակը բարեհաճ լինեն մեզ։ Շատ աբնություն, իսկապես շատ առատաձեռն գտնվեց այսօր, որովհետև մի քանի օր նախորդող օրերին անձրևում էր ոչ միայն Վանաձորը, նաև Լոռին։ Շնորհակալություն ձեզ, որ մեզ տաղավարում եք, հարգելի հեռուստատեսողներ, իմ զրուցակիցը Փափա Գալոյանն էր, գեղանկարիչ, Վանաձորի կերպարվեստի թանգարանի տնօրեն։ Ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ աշխատանքային այցով նաև Վանաձորին ու վանաձորցիներին շնորհավորելու մտադրությամբ Լոռու մարզում է վարչապետ Կարեն Կարապետյանը, մեր նկարահանող խմբերը հետևում են նրա այն ուղություններին, որտեղ նա գտնվում է, եւ այդ մասին պատմող ռեպորտաժը կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Հիշեցնեմ նաեւ, որ ժամը 18:00-ին սպասվում է գլխավոր միջոցառումը, ռեինկարնացիայի բացառիկ համերգը Վանաձորի հայքի հրապարակում, որը ամբողջությամբ Ֆորտունա Լոռմարզային հեռուստաընկերությունը կհեռարձակի ուղիղ եթերով։ Եվ ինչպես տեղեկացանք, Վանաձորի կերպարվեստի թանգարանում տեղի է ունեցել Անատոլի Ավետյանի աշխատանքների ցուցահանդես, այժմ էլ ընթացքի մեջ է «Քեզ համար Վանաձոր» խորագրով համերգը։ Վաչե Մատինյանն է ռեպորտաժ պատրաստել Անատոլի Ավետյանի ցուցահանդեսի վերաբերյալ, առաջարկում եմ դիտել ռեպորտաժը, եւ ես մեկ անգամ հիշեցնում եմ, որ մոլորակ լրատվական ծառայությունը 1 ժամը 1 հաճախականությամբ ներկայացնում է Վանաձորում տեղի ունեցող իրադարձությունները։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ առայժմ։Լոռվա աշխարհի մայրաքաղաք Վանաձորը հայտնի է իր վարպետներով,
Վանաձոր քաղաքը տվել է աշխարհահռչակ արվեստագետներ, գրողներ, գիտնականներ, մանկաբաժներ, սպորտսմեններ եւ այլ հանճաներ։ Քաղաքի տոնիկապակությամբ Կարլոս Աբովյանի անվան կերպարվեստի թանգարանում անցկացվեց Վանաձորի պատվավոր քաղաքացի Հայաստանի Հանրապետության ժողովրդական նկարիչ Անատոլի Ավետյանի ստեղծագործությունների ցուցահանդեսը։ Այն նվիրված է ինչպես քաղաքի օրվան, այնպես էլ նկարչի ծննդյան 65-ամյակին։ Սկաչում ես ինձ լորվա գեղեցկուհին, թողաց հեռվում վիշտ ու թախից, թողաց վերքերը հին։ Բարորդներ, ցնցված եմ և հպարտեմ, որ իր ժամանակակիցն եմ։ Եվ ժամանակին, երբ որ առաջադրվել էր Վանաձորի պատվավոր քաղաքացի և ես նպաստել եմ նրան, որ ինքը լինի մեր քաղաքի պատվավոր քաղաքացին, ցնցված եմ ուղղակի։ Նատիվ նկարիչ է, նկարիչ ոչ միայն նկարիչ, իր ուրույն ոչով բացառիկ է և օր-օրի վրա գործ առ գործ ավելի է խորանում և ավելի ինքնատիպ է դառնում։ Ես շատ եմ հավանում և արդեն երկրորդ անգամն է նայում եմ, մենք նաև մտերիմներ ենք և ուրախ եմ, որ ունենք այդպիսի ինքնատիպ, բազմապլան, խառ ժանրերով մի ստեղծագործող, նկարիչ, քանդակագործ և ինչ կամենանք, շատ լավ է։ Եվ քաղաքը, իհարկե, մեր քաղաքն է, Վանաձորն է, սա մարզկենտրոնն է, մարզի մայրաքաղաքն է, ուզում եմ, որ ավելի առաջվա կանաչ քաղաքը լինի։ Բոլորիս հաջողություններ և երջանկություն, կուզենամ, որ մեր քաղաքը ամեն տարի հնարավորություններ ունենա առավել լավ տոնելու և հյուրընկալելու իր քույր քաղաքներին և բարեկամներին։ Իսկ ցուցահանդեսով ես ուղղակի հիացած եմ։ Ցուցահանդեսին ներկայացված էր ավելի քան 8 տասնյակ ստեղծագործություն, որոնցից 30-ը ցուցադրվում էին առաջին անգամ։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դրդիդի ծաղկեր, ուսապայցարը քո ապագա, ահա տեսնում եմ ես։ Կանաչ քաղաք իմ Վանաձոր, դու դրդիդի ծաղկեր, ուսապայցարը քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։